Շատ լավ որոշում եք կայացել, որ տեղական կազմակերպությունները միջազգայինների հետ շարունակեն։ Ես ուղղակի ասում եի տեխնիկական վերազինման առումով, եթե պետքա պետությունը նույնպես թող մասնակցի, վերջինաշով մենք լեռնային գոտի ենք։ Եթե այդ մարդիկ գալու են մեզ մոտ գործ անեն, մենք իրանց վճարելու ենք այդ մասով թունելաշինության, հա, այդ կտրող կամ թունելը բացող մեքենայի։ Ավելի լավ է պետությունը, բանկերը, այլ կազմակերպություններ, միգուցե, չգիտեմ, ինչ-որ մի նոր մոդել ստեղծվի, որպեսզի այդ տեխնիկան հայկական լինի, որ ապագայում ինքը տասնյակ տարիներ Հայաստանը մեկա, մեր շատ ա պետ գալու, կարճացնել ճանապարհները։ Եթե հնարավոր է այդ ձևի մի մոդել մտածել, եթե ժամանակը մեզ թույլ է տալիս, ես կխնդրեի դա մեր ուշադրության կենտրոնում լինի։ Շնորհակալություն պատասխանի համար։ Շնորհակալություն, ամբողջովին համաձայն եմ, էլի Էկոնոմիկայի նախարարության գործընկերները կօգնեն, որ անցած տարի մենք այդ լիզինգային համակարգում փոփոխություն իրականացրեցինք եւ շինարարական տեխնիկան նույնպես հիմա այդ դաշտում է, որը նույնպես մեր շինարարական ընկերություններին հնարավորություն է տալիս բավական թանկ արժեք, բայց որակյալ տեխնիկան լիզինգային մատչելի պայմաններով ձեռք բերեն։ Նախ շնորհակալություն։